Օրվա ամենաշոգ ժամերին ոչ բոլոր ծնողներն են տեղյակ, թե որտեղ են իրենց երեխաները եւ ինչով են զբաղված։ Իրենց ամառային հանգիստը մայրաքաղաքից դուրս կամ վճարովի վայրերում կազմակերպելու հնարավորություն չունեցող երեխաները որոշել են օգտվել քաղաքի դեկորատիվ ջրավազաններից։ Ուրիշ տեղ որտեղ լողանում։ Բանգլադեշում փողով է լողանել։ Այդտեղ որ ասեմ խմելու ջուր ա, չէ, մաքուր ջուր ա։ Մաքուր ա, ոչ թե կեղտոտ, էլի նորմալոտ ա։ Չէ, ջրից вообще չեմ հիվանդացել։ Ոչ ոք չի կարող երաշխավորել, թե առողջական ինչ պրոբլեմներ կարող են ունենալ այս երեխաները ջրավազաններում լողալուց հետո։ Ջուրը ինչ հնարավոր չի ախտահանել, այդտեղ անհնար է ստեղծել անվտանգ պայմաններ։ Բոլոր տեսակի եւ աղիքային հիվանդություններ կարող են տարածվել, եւ մաշկի ինֆեկցիաներ կարող են տարածվել։ Չնայած որ դեկորատիվ ջրավազաններում լողացողների հետ կապված ոչ մի հիվանդության դեպք չի գրանցվել, սակայն տիկին Բակունցը ահազանգում է, որ վտանգը միշտ առկա է եւ պետք չէ ռիսկի գնալ։ Նորից հիշեցնում ենք, որպեսզի մեր բնակչությունը հատկապես իրենց երեխաներին հիշեցնեն, հետևեն եւ թույլ չտան իրենց լողանալու դեկորատիվ ջրավազաններում։